Բարև ձեզ, եթերում դիսկուրսն է, հիշեցնեմ, որ մեր ծրագիրն իրականացվում է բացահասարակության հիմնադրամներ Հայաստանի ֆինանսական աջակցությամբ։ Այսօր իմ զրուցակիցների հետ խոսելու ենք տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասին։ Ոլորտում նշմարվում են նոր նախաձեռնություններ, մասնավորապես խոսք է գնում տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարություն ստեղծելու մասին, եւ այս առումով կարծես թե սպասվում են բուրըն քննարկումներ։ Ոլորտում վերջին զարգացումները շատ ողջունելի են։ Ես ինքս էլ զգում եմ իմ ընկերների շրջապատում թեկուզ, որ IT ոլորտի հետ են կապված, ապագա մասնագետներ են, հիմա ավելի շատ հնարավորություններ ունեն, քան նախկինում էր, դա շատ լավ է։ Առավել ժամանակակից միջոցներ, Կարծություն չկա, կան ֆիզիկոսներ, ֆիզիկա չկա, կան աստղագետներ, աստղագիտություն չկա, կան լիքը IT մասնագետներ, IT տեխնոլոգիաներ Հայաստանը չունի, չի մասնակցում անում էլի, այսինքն նոր սկսվել է որոշ բաներ, նախագահականից արվում է, դա շատ կարևոր մի բան է։ Մասնագետներ կամ ցեկան մասնագետներ, բայց համապատասխան գործով չեն զբաղվում։ Այս մասին մենք կզրուցենք իմ հյուրերի հետ։ Իմ հյուրերն են Կարեն Վարդանյանը, ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության գործադիր տնօրեն, և Սամվել Մարտիրոսյանը, տեղեկատվական ոլորտի վերլուծաբան։ Պարոն Վարդանյան, դուք նախաձեռնողներից եք տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության գաղափարի, ինչու հղացավ այդ գաղափարը եւ ինչու կան առաջացած։ Նախ ասեմ, որ սխալը ներկայացում, եւ դուք էլ եք սխալ ներկայացնում, այն առումով, որ մենք չենք խոսում տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության մասին, որը որ կներ աբսուրդ։ Այսինքն ինքը այդ գաղափարը աբսուրդային է, մենք խոսում ենք ոլորտներ, որոշակի ոլորտներ, որոնք երկրի համար տնտեսական զարգացման համար կարևոր են, դրանց կառավարման մասին։ Մենք սկզբից խոսում ենք երկրի մոդեռնիզացիայի մասին եւ հարցադրում ենք անում, ինչ է պետք անել, որպեսզի մոդեռնիզացիա լինի։ Պատասխաններից մեկը դա ինովացիաների ներդրումն է, նորամուծությունների ներդրումն է։ Եվ քանի որ տեղեկատվական բարձր տեխնոլոգիաները եւ հեռարտակցական տեխնոլոգիաները այդ նորամուծությունների գրեթե 70-80%-ն են կազմում, դրանով է պայմանավորված, որ այդ ստեղծվելիք նախարարությունը նաեւ պետքա դիտարկի այդ ոլորտները, որտեղ այդ ոլորտներից է գալի ինովացիա։ 70%-ով պիտի լինի այդ ոլորտների նախարարը։ Այդ ոլորտների օգտագործման, ինքը պետական կառավարման մարմինն է։ Այսինքն մենք հարցադրում անում ենք մոդեռն տնտեսության մոդեռնիզացիայի հարց։ Նախարարությունը ոնց ուզում է կոչվի, նախարարությունը կարող կոչվի մանուշակ։ Սա կարևոր իր բովանդակային կողմը լինի, որ ինքը զբաղվի տնտեսության եւ մեր կյանքի բոլոր կողմերի մոդեռնիզացիայով։ Եվ այստեղ մենք սեղանին ենք դնում մի շարք հարցեր ու հարցադրում ենք անում, ասում ենք այսօրվա, ասենք այսօրվա պետական կառույցներից ով կարող է կենտրոնացված այդ խնդիրները լուծել։ Հարցադրումները հետևյալն են։ Ուրեմն էլեկտրոնային հասարակության ստեղծում, էլեկտրոնային կառավարում, տնտեսության տարբեր ճյուղերում նորամուծությունների ներդրում, բանակի մոդեռնիզացիա մեր անվտանգության հարցը։ Այսօր բոլորդ գիտեք, որ պատերազմը արդեն դարձել է ճշգրիտ պատերազմ։ Ճշգրիտ պատերազմը Հայաստանում միայն եւ միայն կարող է հենվել մասնավոր սեկտորի վրա, որտեղ գտնվում են լավագույն ինժեներները, եւ եթե մենք ուզում ենք մեր բանակի, ուրեմն, մոդեռնիզացիան իրականացնենք, դա առանց այդ մասնավոր սեկտորի համագործակցության եւ պետություն մասնավոր համագործակցություն կազմակերպելը անհնար է։ Մյուսը կիբերզորքեր, այսօր բոլորդ գիտեք, որ ինչ հարցակումներ են ենթարկվում, եւ վաղը Աստվաշյանի պատերազմի ժամանակ արդեն դա չի լինի քաղաքացիական բաների վերաբերյալ հարցակումներ, այլ կլինի, ուրեմն, մեր քրիտիկական ենթակառուցվածքի նկատմամբ հարցակումներ։ Եվ այդ համագործակցությունը ոնց է կառուցվում, որ օրգաններն են դրանով զբաղվում, ով է դա կոորդինացնում, որովհետեւ եթե այդ կոորդինացնողը ուրեմն պետք է ելք ունենա մասնավոր սեկտորի վրա, պետք է պայմաններ ստեղծի, որ պետություն մասնավոր սեկտոր այդ համագործակցությունը տեղի ունենա։ Եվ նմանատիպ
Բազմաթիվ հարցեր, դրսում ներկայություն, տեխնոլոգիական ձեռներեցության զարգացում երկրում, որի մեջ մտնում է այդ տեխնոլոգիական ձեռներեցության ֆինանսավորումը, տեղակայումը, մտավոր սեփականության կողմաբանը, պաշտպանությունը եւ այլն, այլի բազմաթիվ հարցեր, հա, վաճառքում աջակցությունը եւ այլն, այսինքն մենք այսօր ունենք հարցերի մի հատ փունջ եւ առաջում են նոր նախարարություն, որոնցից մի մասը ծրված է տարբեր նախարարություններում, ու քանի որ ծրված է իրանց առաջի խնդիրը չի, երբ որ դու գնում ես այդ խնդիրը, ասում ես եկեք լուծենք, կոմպլեքս խնդիր ես առաջարկում, որի այդ մասը իրանն է, ինքը միանգամից վերմակը քաշումա վրա են դուս գալի խաղից եւ դու խնդիրը չես կարող լուծես եւ բանը եւ մի հատ էլ փուճուր բան ասեմ, մեր տրամաբանությունը, հա, որպեսզի ասենք դիսկուսիան հետագայում ավելի, հա, ֆոկուս գնա, դա հետեւյալն է. Ոլորտը, երբ որ մեր միությունը ստեղծվեց 2000 թվականին, մենք ստեղծեցինք 6 ընկերության կողմից, մասնավոր ընկերության կողմից, ընդհանուր ընկերությունների քանակը մոտ 20 էր, եւ այդ ես կանվանեի պարտիզանական փուլի սկիզբ, այսինքն փոքր ընկերություններ են, որոնք որոնց գաղափարախոսությունը պետությունից հնարավորինս հեռու, մի խանգարեք, թողեք աշխատենք այս հոգեբանության եւ այս գաղափարախոսության տակ։ Այս ընթացքում ոլորտը աներևակայելի աճել է, այսինքն այսօր մենք ունենք միայն IT եւ հեռարտակցության ոլորտում շուրջ 350 ընկերություն, ել չեմ ասում բարձր տեխնոլոգիական ընկերությունները, եւ այսօր այդ պարտիզանական ջոկատների, հա, ասենց փոխաբերական ասեմ, արդեն պահանջ կա, որպեսզի այդ ջոկատները միավորեն բանակային սկզբունքներով, այսինքն ավելի նպատակասլաց սկզբունքներով, ավելի ստրուկտուրիրվանի սկզբունքներով, ավելի հստակ նպատակներով եւ այլն, այլ ոչ թե ամեն մեկը մի բան կթելա, ասենք յոլա է գնում, այլ մենք պետք է օգնենք այդ ամեն մեկը, որ յոլա է գնում, դա դառնա մի հատ առանձին ինդուստրիա, իսկ դա կարող օգնի մենակ պետությունը։ Շատ լավ, Սամվել, կարծես թե դու դեմ ես նախարարության գաղափարին, ինչու՞։ Փորձեմ կարճ էս ամեն ինչը ասել, հա։ Առաջինը այն է, որ նախարարությունը դա ուղղակի ինչ որ մի փորձ է ոլորտը զարգացնելու, բայց ըստ իս այստեղ նախարարության հարցը չի, այլ ընդհանրապես պետությունը պատրաստ է աջակցելու ոլորտին, թե ոչ, որովհետև հիմա նախարարությունը բաց ենք, ինքը եթե էլի շարունակի ոչինչ չանել, դրանով հարց չի լուծում, ավելին նախ կառավարությունը ստանում է հնարավորություն անդադ զեկուցել, որ այ հիմա էլ ավելի ասենք զարգ տվեցինք տեղեկատվական տեխնոլոգիաներին, ինչ լավ է, ուրա, բոլորս դեպի Հայաստան 2.0, հա, բայց իրականում ոչինչ չի արվի, նո արվի բնականաբար, բայց հարցը նրանում է, թե պետության կողմից ընդհանուր առմամբ ռազմավարական ինչ մոտեցում կա։ Նայեք, 2000 թվականին, չէ՞, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 31-ից հունվարի 1-ի լուս գիշերը հայտարարվեց, որ տեղեկատվական տեխնոլոգիաները գերակա ճյուղ են։ 5 տարի հետո մի շարք բարձր տեխնոլոգիական գործարաններ հանձնվեցին Ռուսաստանին չնչին պարտքի դիմաց, եւ առ այսօր այնտեղ ինչ-որ շատ անորոշ իրավիճակ է։ Այսինքն ես այստեղ տեսնում եմ, որ պետությունը չխառնելով, հա, հիմա ով էր այդ ժամանակի ինչ էր կարևորը, ընդհանուր միտումն է, հա, այսինքն պետության ոլորտում այդ ոլորտի հանդեպ ինչ-որ աբստրակտ բարյադրացական մոտեցում կար, բայց ռեալ գործողությունները բերում էին ինչ-որ շատ դեպքերում ուրիշ գործողություններ, ուրիշ հարց, երևի պարոն Վարդանյանը ամենատարապածներից է, այդ մաքսային օրինակ դաշտում ներկրվող թանկ գործիքների հետ կապված խնդիրն է, որ եթե չեմ սխալվում, մինչև հիմա լուծված չեն, հա, տարիներ շարունակ շատ տրամաբանական պահանջ կա, որ այդ ամեն ինչը ներմուծվի, հետո այդ մտնի հարկային դաշտ, երբ պարոն Վարդանյան ավելի մանրամասն կխոսի, բայց այդ հարցը լուծված չի, նո որքան հասկանում եմ, հիմնականում միջազգային կազմակերպությունների ճնշման տակ կառավարությունը երևի թե ավելի դրական այստեղ մոտեցում ունի, բայց ինչևէ, հարցը հենց նրանում է, որ եթե կառավարությունը որոշի իսկապես այս ոլորտին զարգ տա, ոնց որ ասած զարգացնի, այստեղ արդեն կարևոր չի, նախարարություն կլինի, չի լինի, կարող է լինի, կարող է մի հոգի նշանակվի, իրան Բեթմենի շորը հակցնեն ու ասեն այս ոլորտին ամեն ձև օգնի։
Այսինքն կան ռեսուրսներ, որ դրանք չեն օգտագործվել դեռևս եւ կարիք չկա նոր նախարարություն ստեղծել։ Ավելին, պետությունը շատ հարցերում խանգարում է ոլորտի զարգացմանը, հա։ Եվ երկրորդը շատ ավելի կոնկրետ բաներ ասեմ, նախարարությունները մի հատ յուրահատուկ բանը կառույցներ են, որտեղ գոյություն ունի օրինակ մեղմ ասած մրցակցություն եւ մի նախարարություն չի թողում, որ մյուսը մտնի իր գործերի մեջ։ Նույն չեմ կարծում, որ պաշտպանության նախարարությունը կցանկանա, որ կիբեր զորքեր ստեղծելը, որը միանշանակ կարևորագույն խնդիրներից է այսօր Հայաստանի, ընդ որում շատ լայն սպեկտրով, որտեղ այդ ամեն ինչը նաեւ կօգնի գիտությունը զարգացնել, փորձը ցույց է տալիս, որ հենց պետական պատվերները ռազմական բերում են նաեւ ընդհանուր կրթության զարգացմանը, գիտության եւ այլն։ Բայց արդյոք նախ բանակը թույլ կտա, որ ինչ որ մի ուրիշ նախարարություն քիթը կողքի այդ նոր գերատեսչական շահի բախում։ Ահա, այդտեղ էլ էլ կարող է շատ լուրջ խնդիր լինի, այսինքն ստեղծվի մի կառույց, որը պարզապես չունի լծակներ գործելու մյուս կառույցներ, նույն կրթության նախարարության հետ եւ այլն, եւ այլն, ել չասած, որ կարող է ստեղծվի կառույց, որը հետո առաջացնի հասարակական ինչ ասեմ, թևաթափություն, հա, օրինակ այսօր ինչու վերջին բացված նախարարությունը, որը դա Սփյուռքի նախարարությունն է, որը այսօր մենակ քննադատություն է լսվում հասարակության մեջ եւ ինչ որ առումով թերահավատությունը նաեւ ստեղծում ամբողջ կառավարական, ամբողջ պետական համակարգի հանդեպ։ Սամվել, դու նշեցիր, որ պրակտիկ քաղաքականությունը հրճակված կարգախոսներից է ապես տարբերվումը, բայց չէ՞ որ նախարարության ստեղծումը կարող է նաև հենց օգնել պրակտիկ քաղաքականությունը կարգախոսներին։ Այսօր կառավարությունում կա ՏՏԶԽ, հա, այսինքն խորհուրդ, որը գործում է վարչապետին կից, որտեղ ներգրաված են ոլորտի գործող սուբյեկտները, այսինքն մասնավոր սեգմենտը, եւ չեմ կարծում, որ ՏՏԶԽ ավելի վատնակ ամառվել լավնակ, այսինքն այնտեղ այդ հարցերը բարձրացվում են, եւ եթե կառավարությունը պատրաստ է այդ հարցերը լուծել, թող այդ շրջանակներում գոնե մի հատ սկսի լուծել, մենք հասկանանք, միգուցե կարող է պետք լինի նախարարություն, բայց ոնց որ զրոյից անցնել նախարարությունը, ես այսօր վերադրությամբ դա տեսնում եմ, միայն ռիսկերը շատ են, հա, ասես։ Պարոն Վարդանյան, վարչապետը արտահայտվեց կարծես թե նախարարության գաղափարի վերաբերյալ, նշելով, որ ներկայումս նոր նախարարություն բացելու խնդիր չկա եւ խնդիր կա եղածը օպտիմալացնել, որպեսզի ավելի լավ աշխատի։ Ինչպես եք վերաբերվում այս կարծիքին։ Ես կարծում եմ, ուղղակի այսօրվա կառուցվածքը թույլ չի տա, որպեսզի օպտիմալացում իրականացվի։ Դե չէ, որ այդ նոր նախարարությունն էլ այսօրվա կառուցվածքում պիտի սկսի գործել եւ աշխատել։ Չէ, այսօրվա կառուցվածք օրինակ երբ որ հերարտակցությունը միացած ավտոճանապարհներին, որ աբսուրդ է, էլի։ Ինքը այսինքն ամբողջ աշխարհում IT-ն եւ հերարտակցությունը իրար հետ է։ Որևէ նախարարությունում եթե գտնում է, մեկը իրար հետ է։ Դա կլինի կապի տրանսպորտ, դա կլինի կապի նախ տելեկոմի նախարարություն, դա կլինի էկոնոմիկայի նախարարություն, թե որ նախարարություն, հերարտակցությունը IT-ն իրար հետ են։ Դա միանշանակ։ Եվ արդեն իսկ այդ բաժանվածությունը, որ այսօր կա, արդեն ինքը չի նպաստում ուրեմն զարգացմանը, ինքը դա խոչընդոտներից մեկն է, որը որ Սամվելը ասեց, այդ նախարարությունների ամեն մի մեկը վերմակը իր վրա քաշելու բան երևույթը ակնհայտ է։ Մենք ըստ էության ուզում ենք այդ երևույթից բարձնենք, որ ամեն նախարարություն, երբ որ քաշում է վերմակը, հիմա մեր գործառույթները, որոնք մեզ անհրաժեշտ են մոդեռնիզացիայի համար, բաժանված է տարբեր նախարարությունների միջև, եւ ամեն մեկը իր վերմակը քաշում է, եւ որ քաշում է, մոդեռնիզացիան տեղի չի ունենում։ Մենք հիմա ասում ենք, ժողովուրդ, եկեք սա միացնենք մի տեղ, որ այդ վերմակը արդեն լինի մի հատ։ Ինքը ոնց էլ քաշի, իր վրա է քաշելու, այսինքն մոդեռնիզացիայի ուղղությամբ է գնալու։ Ես կարծում եմ, սա խնդիրներից մեկն է, մյուսը դա մեր ընդհանուր երևի, չգիտեմ, ֆոբիա ասեմ, վախ, հա, վախի զգացում մեր եղած նախարարություններից, այսինքն մարդիկ իրանց նախարարություններ են ստեղծում, որոնք իրենց խնդիրները չեն լուծում, եւ հասարակական կարծիք է ստեղծում, որ նախարարությունը ո՞մա պետք որ։ Ես համաձայն եմ, որ այսօր, ասենք, նախարարությունների 1/3-ը փակես, ոչ մի չի իմանա։ Դու կարողոտը որ արտանանք, իսկի չեք էլ իմանա, որ այդ նախարարությունը բացա թե փակա։ Ձեր կյանքի վրա դա չի անդրադառնում, որևէ ձևով չի անդրադառնում։ Բյուջեն կաճի։ Հա, չէ, բանա, բայց կա նախարարություններ, որոնց գործառույթները դուք չեք կարա փոխարինեք։
կա կոմիտեներ, նախարություններ, չգիտեմ, որ չեք կարա փոխարինեք, դուք չեք կարա իրանց փակեք ու չնկատեք, որ փակվեցին։ Նմանատիպ այդ կա խնդիրներ, որոնք պետք է ստեղծվի, որպեսզի այդ ոլորտները կարգավորվի, որովհետև չկարգավորված չի։ Կարգավորված չի։ Տարական բան եմ ասում, ասենք նույն, ասենք ամեն նախարությունը գնումա ինչ-որ միջազգային կազմակերպության հետ մի հատ ծրագիր է կպցնում, ասենք էլեկտրոնային կառավարման, հետո իր պատկերացմամբ, իր ասենք շրջապատի ուժերով, հայ, ընդհանրենք անում է, հետո այդ ծրագիրը կրկնում է այս մյուս նախարարության ծրագիրը, ասենք բազաների մակարդակով իրար հետ չեն լծորդվում եւ այլ եւ այլ, այսինքն կրկնակի երակի ծախսեր, քանի այդ վիճակնա հին տեխնոլոգիական լուծումներ, այսինքն այս դեպքում հենց առարկայական չի լինում նախարարությունները, այսինքն ընդհանրապես կառավարությունը կառուցվածքային առումով օպտիմալացնելու խնդիրը, ոչ թե եւս մի նոր կառուցել։ Եւս դու ասում ես օպտիմալացնում ի՞նչ նշանակում։ Օրինակ հենց ձեր նշած հաղորդակցությունը ճանապարհներից անջատել եւ հա, բայց մենք էլ ենք ասում, հիմա այդ նախարարություն այդ ինչ որ դու ասում ես նոր կառուցել ձևավորել թե օպտիմալացնել եւ այդ ինչ տարբերություն չկա, հասկանու՞մ եք, ձեր ասածը բառը խաղա։ Դուք ուղղակի բարբարությունը դերել եք Սամվելը Սպեքի նախարարության օրինակը։ Չէ, դուք հիմա բարբարությունը մենք տեսանք մեր փորձը։ Էդի ոչ դրանցա, ոչ նրանցա։ Դուք հիմա բարախավ եք անում։ Հա, ես ասում եմ, տարբեր նախարարություններում կան օղակներ, որոնք այս նոր նախարարության մեջ պիտի լինեն։ Կան օղակներ, որոնք չկան, նոր պետք է ստեղծվեն։ Հիմա դա կմիացնենք, դրա անունը կդնենք, չգիտեմ, մանուշակ, թե կդնենք էկոնոմիկայի նախարարություն, թե դրա անունը կդնենք մոդեռնիզացիայի նախարարություն, թե դրա անունը կդնենք ինչ ուզում եք։ Դրանից բովանդակությունը չի փոխում, մենք բովանդակային խնդիրներ ունի երկիրը, որը պիտի լուծի։ Դուք ուզում եք օպտիմիզացիա ասեք, ասեք երրորդ կարգի բարեփոխում, չորրորդ կարգի, չգիտեմ, web 3.0 եւ այլ եւ այլը, ոչի բովանդակային չի փոխում։ Մենք ասում ենք բովանդակային փոփոխության խնդիր ունենք, ժողովուրդ ջան, բովանդակային փոփոխության խնդիր ունենք։ Հետո ինչ վերաբերում է մի ուրիշ հարց, ինչի այս նախարարությունը շատ ավելի քիչ հավանական է, որ դառնա Սփյուռքի նախարարություն։ Իր բովանդակային մասով եմ ասում, հա, որովհետև այս ոլորտը կառուցվածք ունի, քաղաքացիական կառուցվածք ունի, մյուս ոլորտները քաղաքացիական կառուցված չունեն։ Այսօրնակ Սփյուռքի տակը ոչ մի կառուցված չկա, կրթության նախարարության տակ, ասենք ինչ են բաներ են, համասարաններ են, որոնք դիպլոմ են վաճառում, պետական համասարաններն բանակից են ազատում, ուրեմն բանի, հա, ասենք փսակվելու թուղթեր են տալի եւ այլն։ Դա տարօրինակ չի, որ քաղաքացիական կառուցվածք այսպես նոր համակարգի, պետական համակարգի պահանջը ներկայացնում։ Չէ, չէ, չի, բա ոնց, բա քաղաքացիական կառուցվածքը, չէ, չէ, մի րոպե, մի րոպե։ Մենք քաղաքացիական, ասում ենք քաղաքացիական հասարակությունում չենք ասում, օթի մեջ քաղաքացիական հասարակություն։ Քաղաքացիական հասարակությունը նշանակում է, որ ստեղծվում է հասարակական սեկտոր, այդ հասարակական սեկտորը ստեղծում է իր լծակները պետական կառույցի վրա եւ օգտագործում է այդ լծակները։ Մենք հիմա գնում ենք քաղաքացիական հասարակության ստեղծելու ճանապարհին, բայց մեզ ասում են, այս ինչ է կանում, այս ինչ քաղաքացիական հասարակություն, ո՞ւմ է պետք։ Ընդ որում երկու կողմից են ասում եւ թվում է, թե մարդիկ, որոնք քաղաքացիական հասարակությունից են ասում, այս ինչ է կանում, համ կառավարությունն է ասում, այս ինչ է կանում։ Որտեղ մենք ռեալ ստեղծում ենք այն լծակը, որը քաղաքացիական սեկտորից որոշումը պիտի գնա դեպի վերև եւ հետադարձը, նույն հետադարձը այսօր պետությունը, երբ որ որոշումներ է անում, ինչ ենք մենք նախարարությունը բարձում, որովհետեւ գործադրում չկա, որոշումը կա, գնում ես ասում ես, սենց խնդիր կա, ասում են, հա, ճիշտ է, ասում են, հանձնարարում են, այս ինչ նախարարություն, այս կանեք, այս նախարարություն, այս կանեք, այստեղ չի արվում, չի գործադրվում որոշումը, ինչի չի գործադրվում, որովհետև տակը ոչ հսկող կա, ոչ էլ այդ սիգնալները, ոչ էլ հետադարձ կապ կա, այս ոլորտում այդ ամեն ինչը կա, այսինքն մենք չենք գալիս օթի մեջ փողոցում կանգնում, ասում ենք նախարարություն, հա, մենք ասում ենք ընկերներ, մենք 12 տարի է սարքել ենք այս ասոցիացիան, մեր գործընկերները 5 տարի է սարքել են այն ասոցիացիան, այս մյուս գործընկերները 3 տարի է սարքել են այս ասոցիացիան, եւ այլ եւ այլը, մենք պարտիզանական վիճակից արդեն դուրս ենք եկել, մենք ուզում ենք լուրջ շուկաներ գրավել, մեր երկիրը խնդիրներ ունի, մենք այս երկրի քաղաքացի ենք, մենք չենք ուզում, որ ադրբեջանական ճշգրիտ զենքը պայթի, ասենք, խոսքի հանրապետության փողոցի վրա, մենք կարող ենք դա կանխել, ընդ որում ավելին ասեմ, մենք կարող ենք դենց անել, որ այդ ռումբը պայթի Նիզամի փողոցի վրա, հա, հասկանում եք բանը, եւ ասում ենք եկեք անենք, ժողովուրդ, ասում ենք հասարակությունը, քաղաքացիական հասարակական սեկտորը կա, մասնավոր հատվածը կա, եկեք այդ կապը սարքենք պետության հետ, մենք դրա մասին ենք ասում։
Սամվել, կարծես թե փաստարկները այնպիսին են, որ կամ պետք է առաջարկել այլ տարբերակ ոլորտում այս բոլոր խնդիրները լուծելու համար, կամ չէ, կապ պետք է լինի կառավարության հետ։ Կառավարությունը պարտավոր է այս ոլորտին աջակցել։ Հիմնականում աջակցել նշանակում է թույլատնել պետության ազդեցությունը ոլորտի վրա։ Ես ավելի շատ այդպես եմ տեսնում, որպեսզի թույլ տան աշխատեն։ Ավելացնի այդ ազդեցությունը։ Նախարարությունը կարող ավելացնի, կարող է չէ, որովհետև նույն նախարարությունը, ես օրինակ շատ լուրջ ռիսկեր եմ տեսնում, որ նախարարությունը հենց հայտնվի, ինքը սկսի հայերեն ասած տրզել և օրինակ լիցենզավորումներ մտցնի, ազդարումի ձևի, ինչ-որ ստանդարտիզացիաներ մտցնի և մի 5 տարի հետո պարզվի, որ ծրագրավորող կարող է դառնա մենակ այն մարդը, որը ավարտել է SSS ֆակուլտետները, ոնց որ օրինակ կրթության նախարարությունն է, չէ՞, որտեվ, հա, ոչ։ Չէ, լավ, բայց դա Սամուել ջան, արի դուզը խոսենք էլի, դա արդեն ֆոբիայի աշչանի բան է։ Այդի արդեն բան չի, հասկանա՞ս, տրավմաբանական չի։ Ասեմ, կարապանքը ասեմ ձեզ, փոքրանից է գալիս։ Եթե այսօր կառավարությունը չի աջակցում այդ ոլորտին, բայց ինչի՞ չի անում այդ առանց նախարարության, ի՞նչ կապ ունի նախարարությունը, այսօր կա ոլորտի համար էկոնոմիկայի նախարարություն պատասխանատու։ Անում են։ Հա, ինքը դա դերեգուլյացիան անի, ասել ձեզ։ Եթե ինքը անողներ, որ ուզենար ծրագրավորողին կարգավորեն, նա կարգավորեր։ Տելեկոմ նախարարություն, եթե կարանար, ինքը չի կարում, հասկացեք, ոչ թե չի ուզում։ Ինքը չի կարում, այդ նոր նախարարությունը չի կարանալու։ Որովհետև ես ասում եմ, տակը ի տարբերություն այլ ոլորտների կա քաղաքացիական հասարակություն, կա ասոցիացիաներ, կա մասնավոր սեկտոր, որը միասնական է, որը 200 ընկերություն հավաքվեց, այդ հարցը բարձրացրեց։ Այդ ո՞ր ոլորտում եք տեսել, որ ո՞ր ոլորտում եք տեսել, որ 200 ընկերություն հավաքվեն մի հարցի շուրջ։ Որևէ ոլորտ տեսել եք։ Հա, լավ, թույլ տանք Սամվելը իր փաստը։ Հա, կներեք, լավ, կներեք։ Չէ, ես իմ ասածս հետևյալն է, իսկապես պետությունը ունի լիքը գործ անելու այս ոլորտում, հա։ Օրինակ ընդհանուր կրթական խնդիրներ կան այս ոլորտում, հա, ոլորտը տալիս է ինչ-որ կրթական համակարգը, եթե չեմ սխալվում, մոտ 500 մասնագետ, չէ, տարեկան մտնում է ոլորտ։ Բայց մասնագետների որակի հարց կա, հետո ազարումի բայց ոլորտը կարողանում է որակյալ մասնագետներին ապահովել աշխատանքով, այսինքն եթե 500 որակյալ մասնագետ, մենք ունենք մոտավորապես տարեկան 2000 մասնագետի պակաս, եթե մենք ունենանք որակյալ 2000 մասնագետ, մենք տարեկան իրենց աշխատանքի կդառնանք։ Այսօր եթե մանգակ տեսնեք, ցանկ այդ կայքեր կան, որոնք առաջարկում են աշխատանք, հա, ամիսներով կախված է, ես իմ PHP մասնագետ ու տենց էլ չեն գտնում, հա, այսինքն իսկապես պակաս կա, պակասը սկսած նրանից, որ արտագաղթ կա, բայց այդ մի հարց է, մենակ այդ արտագաղթը չի դա պատճառը, պատճառը այն է, որ իսկապես ոլորտը աճում է, հա, տարեկան աճ կա, բնականաբար մասնագետներն էլ կա ինչ-որ ձևով հավասար աճեն եւ այլն, բայց ասում եմ, այդ խնդիրները ըստ իս սկզբից պետք է հասկանալ կառավարությունը ուզում է լուծել թե չէ, այսինքն մենք նախարարություն ստեղծելով ոնց որ ստեղծում ենք ձև առանց բովանդակություն ըստ իս, իսկ պետք է շարժվել հակառակ ուղղությամբ, այսինքն բովանդակություն ունենալ, հասկանալ թե քաղաքացիական հասարակությունը իդեմս ՏՏ ոլորտի հիմնական եւ ոչ հիմնական գործող սուբյեկտները եւ կառավարությունը որքանով են իրանք իրար հասկանում, ինչ ընդհանուր զարգացման ուղղություն են տեսնում եւ ըստ այդմ ստեղծել ոլորտը, չէ՞, եթե չէ վաղը մյուս օրը մենք որտեվ կառավարությունը իսկապես նախարարությունը իսկապես կան նախարարություն, որ կարելի է փակել, ոչ ոք չի նկատի, մենակ բյուջեում ծախսերը կքչանան։ Բայց պարզա, որ կան ոլորտներ, որոնք առանց կառավարելու հնարավոր չի, իսկապես Սոմալիի կվերածվեք, որովհետև դա ոլորտներ են, որոնք ինքնուրույն չեն կարող, ինքնակառավարման չեն գալիս։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը այսօր երևի թե միակ ոլորտներից մեկն է, որը ինքնակառավարվում է, ինքը ուղղակի ունի բազմաթիվ խնդիրներ, որոնք պետք է աջակցել։ Հիմա երևի թե պետք է շիտակ կառավարությունից ստանալ պատասխան, իրանք պատրաստ են աջակցել, այս կոնկրետ կետը ոչ թե ընդհանուր, որ եկեք զարգացնենք ոլորտը, հա, ես էլ եմ ուզում բանջարաբոստանային պարնիկներ էլ դնենք, ամեն ինչը զարգանա մեզ մոտ։ Պատրաստ են իրանք աջակցել, այսինքն դմազեցնել հարկային բեռը։ Չէ, իրականում Սամուել ջան, պետությունը աջակցում է։ Ասենք ասել, որ պետությունը չի աջակցում, սխալ կլինի։ Այսօր Armenian National Engineering Lab-ը $6 million ծրագիր է,
որը որ պետություն, Միացյալ Նահանգների զարգացման գործակալություն, Polytechnic National Instrument համանտեղ մեծ ծրագիրա, որը որ որակական փոխումա Polytechnic-ը, որակական։ Ու մենք իսկապես հույս ենք ունենում, որ այդ 2000 հոգի որակյալ աշխատող ունենալու ենք։ Բա Վարդան, դուք նշում եք 2000 աշխատողի պակասը, բայց եթե չեմ սխալվում, 168 ժամ թերթի հետ հարցազրույցում դուք նշել էիք, որ տարեկան մի քանի 100 մասնագետ հեռանում է Հայաստանից։ Բա եթե կա մասնագետի պահանջ, ինչի են այդ մասնագետները դուրս գնում։ Այդ տարբեր տարբեր մասնագետների մասն է։ Մասնագետները կա դուրս են գնում 10 տարի եւ ավել փորձառություն, հիմնականում դուս են գրել 10 տարի եւ ավել փորձառություն ունեցող մասնագետները, որը ամենացավալինն է, որտեղ ամենամեծ արտադրողականությունը իրանցն է։ Իսկ մենք խոսում ենք 2000 նոր աշխատող մտցնելու մասին, տարբեր բաների մասին ենք խոսում։ Հա, բանա, հա, ինչ էի ասում, բանի վերաբերյալ, ծրագրերի պետական ծրագրերի։ Այսօր ձեռնարկեցի ինկուբատոր հիմնադրամը մոտ 20 միլիոն վարկային ծրագիրա կարևորագույն հարցերի վրա դրած։ Venture-ային կապիտալ, equity, այսինքն փայատիրական կապիտալ, գրանտեր, այնտեղ ինքը մի շարք ծրագրեր է անում, mobile application-ների, չգիտեմ, հայտական կենտրոն եւ այլ 1000 ու մի ծրագրեր։ Հա, որը որ իրականում սա պետական ըստ էության պետության կողմից գործակալությունը, որը գործ է անում։ Չի կարելի ասել, որ պետությունը ընդհանրապես բան չի անում։ Բայց մենք ունենք բազմաթիվ հանձնաժողովներ տարբեր նախարարությունների հետ, օրինակ հոյակապ աշխատում է մեր պետ եկամուտների կոմիտեի հետ համատեղ հանձնաժողովը, հատկապես մաքսային բան այդ ոլորտներում, մենք բավական երկար ժամանակ իրար չենք հասկանում, հիմա արդեն որոշակի բանկը համատեղ աշխատանք կա, այսօր աշխատում ենք էլեկտրոնային կոմերցիայի համար մաքսային պրոցեդուրաները փոխելու վրա եւ այլ, այսինքն աշխատում ենք։ Չի կարելի ասել, պետությունը չկա, չի անում ոչ մի բան։ Մենք խոսում ենք լրիվ ուրիշ բանի մասին, մենք ասում ենք ժողովուրդ, այս ինչ որ կա, լավ է։ Սենց որ շարունակվի, մենք այդ տարեկան 25% 30%-ը կտանք, խնդիր չի։ Խոսքը աճի մասին է։ Բայց հասարակական փոփոխությունները դրանից չեն լինի։ Կրիտիկական զանգված խելոք մարդկանց երկրում չի ստեղծվի, որպեսզի երկիրը ընդանուր փոխվի դեպի խելոք ճանապարհով, դառնա խելոք երկիր, հա, խելացի երկիր։ Չի լինի դա, որովհետև այդ բազան ցածր է, բազան փոքր է։ Այդ բազայի վրա ինչքան ուզում ես 25% ավելացրու։ Եթե երկար, ասենք 15 տարի պետքա, որ դու կարանաս այդ տեմպը պահես ու իրավիճակ փոխվի։ Մենք ասում ենք, ժողովուրդ, մենք պետքա իրավիճակ փոխենք, որպեսզի ընդհանրեն ասենք 7-8 տարի հետո ապրենք բարձր տեխնոլոգիական երկրում, որտեղ բարձր տեխնոլոգիական արդյունաբերությունը դա դոմինանտ է, թե արտադրության առումով, թե օգտագործման առումով։ Մենք ուզում ենք, որ մեր մարդը այդ տեխնոլոգիական նորամուծությունները օգտագործի իր կյանքը հեշտացնի դրանով։ Մենք չենք ուզում մենակ արտադրենք ուրիշի համար։ Շատ լավ, մեր ժամանակը մոտենում է ավարտին, ես կուզեի մի խնդրի մասին էլ խոսել։ Հայաստանի տնտեսության որ ոլորտի մասին որ փորձենք խոսել, ակնհայտ է դառնում մրցակցության բացակայությունը, որոշ արտոնյալ խավերի արկայությունը եւ այլն։ Տեղեկատվական տեխնոլոգիաների այս ոլորտում կա իսկապես մրցակցության այն մակարդակը, որը ցանկալի է զարգացման նորմալ process ունենալու համար։ Սա երևի ավելի շատ պարոն Վարդանյանն է հարցը, բայց երևի թե ամենաքիչ բխտորված ոլորտն է, ասենց ասեմ։ Պարզա, որ օրինակ, այն որ մենք ունեցել ենք ՏՀՏ ոլորտը, հա, մենակ ՏՏ-ն չվերցնենք, օրինակ հաղորդակցության ոլորտում մենք շատ երկար ունեցել ենք մենաշնոր։ Հիմա այդ մենաշնորը չկա, բայց մեկը ինքը իր հետ կթողել է։ Ինչ ուզում ես ասա, հիմա մեր գինը անցել է ինտերնետի եւ այն, մենք շատ ուրախ ենք, երջանիկ ենք, բայց մի քիչ են որ 40 ռազմեր կոշիկը 25 է ցակտում, հետո հանում ես շատ դուրեկան այդ ամեն ինչը, բայց այդ վիճակն է, հա, իրականում։ Ու բարեբախտաբար այսօր օլիգարխիան դեռ որ շաքար վերմուծելով է զբաղվում, բայց որ հանգարցակի փորձեց մտել, ես չգիտեմ, դիմակայելը այդտեղ ես կարծում եմ, որ խեղդերը չի ասնի։ Բա որ հասավ, պարոն։ Բա որը որն է, եթե մարդը բան է, եթե մարդը ասենք շաքար ակլորից է հասկանում մենակ, ո՞նց է պատկերացնում, բա որ հասա, ո՞նց կարա հասնի։ Միաթ նկարագրեք, ինքը նստալու է տունը, նստելու է սովորի։ Ինչո՞ւ մարդիկ կարող են հուշել, որ կարելի է։ Այդ խելոք մարդը ուրեմ բանու գործ չունի։ Պիտի օլիգարխի հուշի։ Հա, պիտի գնա օլիգարխի համար աշխատի։ Լավ, ընդհանրապես մրցակցային մրցակցության մակարդակը իր գործը անում է, ինքը կյանքում խելոք մարդը օլիգարխի համար չի աշխատի։ Մրցակցության մակարդակը ոլորտում դուք ո՞նց կգնա։ Ահա, գիտեք ո՞նց է, եթե դուք նշել եք, որ կա խնդիր այդ առումով, ես նույնն եմ ասում։ Մրցակցությունը մեր հիմնական խնդիրը դա պետական գնում ներնա։ Որտեղ լուրջ մրցակցային խնդիր կա, այսինքն պետական բացակայություն մրցակցության։ Այո, թափանցիկ սարքել,
լավագույն լուծումները եւ այլն։ Այս շո պետական գնումներին ա վերաբերում, այդ լուրջ մրցակցության կարիք ունենք եւ թափանցիկացնելու կարիք ունենք եւ հիմա միությունը շատ ասես պլոտնի դրանը զբաղվում ա։ Ինչ վերաբերվում ա ծրագրավորմանը դեպի դուրս, ապա մրցակցությունը գնում ա մասնագետի համար։ Մասնագետը դեֆիցիտ ա ու մրցակցությունը ոչ թե շուկայի համար, այլ մասնագետի համար ա։ Հա, իսկ ներքին շուկան ընդհանրապես մրցակցություն չկա։ Ոչ թե չկա, որ իրար ուտում են, այլ դատարկ է շուկան, վարող չկա։ Այսինքն ներքին շուկայում այնքան պահանջ կա լուծումների, որ ուղղակի լուծում տվողը չկա։ Մենք մի հատ փուճուր փորձ արեցինք, այս գիտեք Ղարաբաղի զարգացման տեխնոլոգիական զարգացման ծրագիր ենք անում եւ անցած տարի աշնանը մի օր խնդրեցինք Ղարաբաղի էկոնոմիկայի նախարարին, որպեսզի մեր երկու ինժեներների այդ մի օրվա մեջ ինչքան հնարավոր է ձեռնարկություններով մանածեն, որպեսզի նրանք տեսնեն ինչ խնդիրներ կան տեխնոլոգիական, հա, ծրագրավորման, էլեկտրոնիկայի, ավտոմատացման եւ այլն։ 10 հատ կոնտրակտ բերեցին։ Հա։ Մի օրվա մեջ։ Հա, այսինքն դաշտը խոպան է, մարդ չկա, որը վարի։ Եվ նաեւ այս նախարարության խնդիրը դա է, որ մենք երիտասարդներին կազմակերպված ձևով բրթենք դեպի տեխնոլոգիական ձեռներեցությունը, որ այսօր 350 ունենք ընկերություն, 5 տարի հետո ունենք 1000 ընկերություն, որ իրանք գնան այդ խոպանը վարեն, այդ խոպանը վարող չկա, այդ է խնդիրը։ Ես կարճ մի բան ավելացնեմ, այստեղ գլոբալ մրցակցության խնդիր մենք ունենք, մեր ծրագրավորողների մասնագետները շատ լուրջ զանգված, ներգրաված այդպես կոչված outsourcing-ի, այսինքն մենք չենք արտադրողը, դրսից գալիս են, օգտագործում են մեր աշխատուժը, բայց արտադրանքը վաճառվում է հիմնական բանը։ Եվ շահույթը մնմանդ է։ Եվ ինձ թվում է Հայաստանը այս sense շատ լուրջ խնդիր ունի, որովհետև այդ outsourcing-ը ամենահեշտ զարգացող բանն է, հա, ինքը ավելի հեշտ է, քո արտադրանք չդնելը, թե ինչ ուղիներ կան։ Բայց նաև քիչ եկամուտ ա։ Քիչ եկամուտ։ Այս գիտեք շատ բարդ խոսակցություն է, բայց ինձ թվում է օրինակ նույն արտագաղթի problem-ները սա ծրագրավորողները, եթե ներքին արտադրանք սկսի լինել, այդ նույն ծրագրավորները չեն արտագաղթի։ Ավելի քիչ կան։ Ինքը աճելու տեղ չունի, դրա համար է արտագաղթում։ Ինքը ոչ թե սոված է, ինքը ստանում է ընդադրենք $3000 ապսեկան գումար եւ արտագաղթում է, գնում է ստանում է 10։ Շատ լավ։ Այսինքն ինքը սոված չի իրականում, ինքը աճելու ասպարես չունի աճելու համար։ Շատ լավ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու եւ հետաքրքիր զրույցի համար։ Մենք կփորձենք թեման պահել ուշադրության կենտրոնում, որովհետեւ ոլորտը Հայաստանի տնտեսության եւ ընդհանրապես պետական մրցունակության տեսանկյունից չափազանց կարեւոր է։ Մեր հաղորդումը ավարտվեց, կհանդիպենք։